Պարոն Իսրայելյան, դուք ձեր հարցազրույցներից մի քանիսում նշել եք, որ երբեմն ոչ սթափ վիճակում եք հարցազրույց տվել։ Հիմա ուզում ենք սկզբի համար հասկանամ, դուք սթափ եք ձեր խոսքերի հետագան չհերիքելու համար։ Ես որ հարցազրույցը տվել եմ, ես եղել եմ արկագոլի տակ, ասենք գինովցած եմ եղել։ Ու հրավիրել եմ տնեցիք, նորից եմ կրկնում, ասենք տնեցիք իմանալով, որ ես խնդիրներ ունեմ, իմ հորինածը, դե ես ասենք որ Ռուսաստան եմ գնացել եկել եմ, ասենք ստան վաճառել եմ, հորինել եմ, որ ինչ-որ պարկ եմ ունեցել, տվել եմ ես ինչ մարդու, X անուն տվել, X մարդը գտել եմ անուն, պարոն Ալեքսանյանին եմ ասել, Սամվելին։ Որ ասենք տնեցիք հանգստանան, իմանալով իր մոտ գործ ունեմ, պարկ եմ եղել, տվել եմ այդ մարդուն։ Հիմա սթափ եք։ Ըմի ներկայությամբ սթափ եմ, արդեն ագին վախատած չեմ օգտագործում, բայց արդեն այս հարցազրույցը պետք է գնամ խլեմ։ Հիմա կասեք ինչ հարաբերությունների մեջ եք պարոն Ալեքսանյանի։ Ես պարոն Ալեքսանյանի հետ շատ լավ հարաբերության մեջ եմ եղել, ճիշտ է, իմ կողմից անշնորհակալություն է եղել, ես ասենք չեմ մտածել ինչ որ Նիկոլ Փաշինյանը կամ իր աշխատողը ասենց քաղաքական հարց կսարքեն, իմ հարցով կուզենան հարց բարձրացնեն ազգային ժողովում, այդ Ալեքսանյանի հետ հարց կունենա։ Իմ ասածները հիմնավորել են, ես էլ իմ ասածները նորից եմ պնդում, իմացել եմ Նիկոլ Փաշինյանի աշխատողն է եղել լրագրողը, որ տնացիկը հրավիրել, ես չեմ կարծել իրան մերժ եմ ասեմ դու սարի, այսինքն այդ ժամանակ արդեն իմանա ես ոսուտ եմ խոսացել։ Ես որ իմանա այսքան հարց կլներ, ինձանով կուզենար քաղաքական հարց սարքի, Սամվել Ալեքսանյանի անունի հետ խաղան, ինքը հիմքը վեկալի մասած է կուզենա այդ մարդուն նեղացնի, չոր հարց դնի ազգային ժողովում, ես կամ այդպես բան չի անի։ Դες դեպիս տնեցիկին կասեի, խաղացել եմ, կրվել եմ, Ռուսաստան գնացել եմ, ասենք բիզնես եմ դրել, տակ եմ տվել, նման օրինակ չէ օրինի, որ ասենք սենց պատմության մեջ չեմ գնի։ Ես լրագրողին ասել եմ, որ ինքը մինչև այդ իմացել է տնեցիկից իմ պատմածը դες պատմել էի, հասել եմ այդպես բան չկա, ես անում եմ նրա համար, որ տնեցիկ հանգստանա, դու չհրապարակես էսի։ Ես որ լավության տակից էլ դուրս եկամ, ճիշտ է չեմ ուրանում, ինքն ասեց ինձ գումար պետք չի։ Խնդալով տվեց ասաց հարց չկա, հասե մերս բաց չզգա։ Ես արել որ մերս բաց չզգա։ Ինքն ինձ խոսք է տվել, ինձ էլ հուշել է ոնց պետք է անցեմ, ինչ չասեմ, ոնց անեմ։ Ես հավատալով արել եմ։ Դուք պնդում եք, որ լրագրողը ձեզ ուղղորդել է հարցազրույց տալու ժամանակ։ Լրագրողը ինձ հուշել է համարը շուտչասը 60-70% ինձ ինքն է հուշել, դե ես չեմ հասկանում, ասել ասենց կասած սիրունք ստացվի, ինձ հասկանաս լավ կլինի, ես էլ ասել եմ այդպես անեմ, որ տնեցիք են նստած լսում եմ, որ տնեցիք հավատան, ես այդքան բանը արել եմ, տնեցիք որ հավատան։ Տնեցիք արդեն իմացան, որ խաղացողել եմ դուսել եմ գնացել, ամեն ինչ արել եմ։ Երկու անգամ պարոն Փաշինյանին եմ դիմել, համ ընկերական, համ ջանով, համ արգանքով, որ ինձանից հեռու մնա։ Իմ հարցով հարց մի բարձր է, ինձ մի թշնամի սարքի մարդկանց մեջ, մի գցի ինձ թշնամություն, մի գցի մեր մեջ։ Ես Ալեքսանյանի հետ խնդիր չունեմ։ Այսօրվա դրությամբ ես խնդիր ունեմ Փաշինյանի հետ։ Անձնապես զրուցել եք իրար։ Չէ, ուզում զրուցեմ ցանկություններ չունեմ, ես իր մասին մեծ կարծիք ունեի, բայց ես դրել եմ մի կատին մեղրնա սարքի, հասկացան։ Ես խնդրեցի իրան ասի, Էրիկա հանգիստով, ես որ իմանա իրա լրագրողը հրապարակի, ես 100% չէի խոսալ։ Ես գիտեմ, որ պետք է տալ ինձի, ես դաժան իրան ասել եմ, որ կանես, նա դե չիպ սարկես, այդ չիպը, որը մի կսել են իրան բանում ես, նկատեմ ունեցել, որ չիպ կանես, հետի կտասեցի կտան տնեցիկին, որ տնեցիկ արխային լինեն, ինձի ոչ չիպա պետք եղա ոչ մի բան։ Այսինքն հստակ պայմանավորվածություն է եղել, որ չի հրապարակվելու ձեր տեսագրությունը։ Մի անգամից չի եղել, ես խոսացել եմ, պայտակ տնեցիկից կոֆե եմ ուզել, տնեցիկ որ բերը, ասել եմ մի սեղան ասենք խմեն, դե խմում, կոնյակ եմ խմում, կոնյակ եմ բերը, այդ ժամանակ ես իրան ասել եմ ակաջին, մի արա էսի, որ անում եմ, հեսի չի համապատասխանում, հեսի ես հորինել եմ, որ տնեցիկ հանգստանա, ու տնեցիկ հանգստացել էի, ասենք այդ մտքեր հետ հարմարվել են, ես պարկ եմ եղել տվել եմ։ Լրագրողը ձեզ խոստացել է չհրապարակել։ Ինձ խոսք է տվել, դրա համար խոստացել եմ, այսինքն ինքը օգտվավ իմ գինովցած վիճակից, որ չեմ հասկանում, չեմ տիրապետում այդ ամեն ինչին, ես էլ հարազատ ձևի, իմ ստատի ասեք ինչ ուզածը խոստացել եմ, իմ տանն է, իրան կլուն եմ խոսամ, ու գիտեմ, որ չի հրապարակվելու, խոստացել եմ։ Հարցել եմ, հարց պատասխան չկա, ես տեսել եմ ունիկան նկարումը։ Իմ տանը վիճաբանություններ արնում, տնկանգասել վիճաբանետել աննկարել է։
Սա բանան ուզում ավելացնեմ, ֆինանսական ինչ պետք ունի, հատախես ուզում ավելացնես, այդ պարտեգը լավ որ ուզում ես ավելացնես կամ չավելացնես, սենց բաներ կա։ Չնայած բանալ է, ես եթե ասեմ, բարձրապես ասել եմ օգնեցիք հանգստանա։ Ինքն ինձ օգնել է, ասել Նիկոլ Փաշինյանը գիտի, քեզի ամեն ձևի կապահով է, դու խնդիր չունես, ինչը կորցրել ես հետ կտամ։ Հիմա դու կողջ եք, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ձեր խնդիրը բարձրաձայնել է։ Ես մի բան գործ չեմ, իրականությունն էլ թողնել, մեծ իրոք կուզենայի թողնել, բայց որ չկա այդպես բան, ես ոնց կարամ ասեմ այդպես բան, ես եմ հորինը, ես եմ մեղավորությունը ընդունում եմ, ես եմ հորինը, որ տնեցիք եմ ոտ, ասենք խնդիր չառաջարան, մեր ստացելով կին, որ ասենք չասի, ես ստեղծած էին չարիր, ինչ չարիր, չեմ ուզեց իմանամ, որ ասենք ման եմ գալի կամ կազինո եմ գնացել, Ռուսաստան գնացել եմ, բիզնեսն եմ տակ եմ տվել, հիմի փառք ասու, վերադարձել եմ, եկել եմ, ուզում եմ գնա, ես իմ բիզնեսն եմ, ամեն ինչ ունեմ, ես Ալեքսանյանի հետ խնդիր չունեմ, ես այսօրվա դրությամբ խնդիր ունեմ Նիկոլ Փաշինյանի հետ դուրս գալի։ Նիկոլի ասած մարդը ինձ օգնել է, ես էլ ընդունել եմ ինձ հարազատ մարդ իր ասածով արել եմ։ Եթե ես իմանայի ինքը կհրապարակի ստեղծ, աղմուկ կունենա, քաղաքական հարկ ես կամ չեմ խոստավ։ Ես իվրա վստահ եմ, որ մարդը չի հրապարակի, ես էլ ասել եմ, ես ինչ անում ես, չիպի վրա կանես, կտասնեցի տամ տնեցիկին։ Որ տնեցիկին ասել եմ, իմ հետ միար բանան, իմացեք չիպի վրա բան կա։ Այսինքն ժամանակ է ուզեցը շայր, իմ կործրածը հետ եկալ եմ, փառք ասու, աշխատել եմ, եկել եմ, վերականգնվել եմ, եկամ իմ բան, կարծ կոմպլետ, իմ ասացել եմ, որ Նիկոլ Փաշինյանը թող իմ ասածը իր լրագրողը հիմք չվեկալ է, իմ ասածով չուզենա Սամվել Ալեքսանյանը դարձում, հարցում են թույլակիրը հետ լուծեն։ Ես ասել եմ Նիկոլ Փաշինյանի աշխատողի ասածով ինձի օգնել է այդ մարդը։ Ես էլ գիտեի, որ պետք է չհրապարակի, դրա համար խոսացել եմ։ Այսինքն մի բան է Փաշինյանն է ձեր համար խնդիրներ ստեղծել։ Ներկայությամբ հա։ Ես այսօրվա դրությամբ եթե մի հատ բաներ եմ, որ Փաշինյանն է։ Զորով այդ մարդը ուզում անեցանի, որ Ալեքսանյանը իմը թշնամություն ունենա։ Ես Նիկոլին ջանովել եմ ասել, հարգանքով եմ ասել եմ Փաշինյան ջան, ինձանից հեռու մնա։ Իմ հարցով հարց մի լուծի։ Իմացել եմ, որ ինքը կուրսի է եղել, իր լրագրողն ասել է, որ Նիկոլը գիտի, որ եկել եմ ձեր տուն, ես էլ ընդունել եմ, ասել եմ լավ ես արել եկել ես։ Սենց է եղել, խոսացել եմ, նորից եմ կրկնում։ Երբ որ ասենք տնեցիկին ասի մատ կոֆե ասենք, ու դասին են խմենք, հետո մենք ասել եմ միջով կանենք, խոսանք, ես քեզ կասեմ ոնց կասես, ինչ կասես, որ սիրուն ստացվի համապատասխանի իրականության հետ։ Սա ասել եմ հարց պատասխան չկա, հարցերը կտաս, ես էլ քեզ կտամ հարցերը։ Հա տենց է եղել։ Հանել եմ նրա համար, որ իմացել եմ ինքը պետք է չհրապարակի, որովհետև ես իրան ասել եմ, որ էսի չի համապատասխանում, ես էսի անում եմ, որ տնեցիկը հանգստանա։